Մանել Ձեր առաքելությունը մարդ փրկելն է։ Հիմա դուք ի՞նչ եք անում, մարդ եք ուզում փրկել։ Ներողություն, կասեք ինչ գործողություն եք անելու։ Հասկանան կտենա։ Հարգելի հեռուստադիտող, ինչպես տեսնում եք, ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության աշխատակիցներն են այստեղ։ Ձեռքներին մետաղանման առարկաներ են։ Նրանք այս պահին փորձում են ըստ երևույթին կոտրել խորհրդակցությունների դահլիճից դուռը։ Ապորինի չեն։ Մենք ձեզ խանգարում ենք։ Խանգարում եք։ Մենք խնդրում ենք մեզ մի խանգարեք, էլ է։ Լիմիտ չեն ռուկանգնեք, որ ձեզ չվնասի։ Ենք, բայց ի՞նչ եք անում։ Խնդրում եմ ես։ Իրազեք եք հանրության, ինչ է, ինչ գործողություն եք անում։ Մարդ եք փրկում, ներսում մարդ է մնացել։ Մենք ինչ գործողություն որ կատարում։ Ներսում մարդ է մնացել։ Փրկարար ծառայության աշխատանքը մարդ փրկելն է։ Ներսում մարդ է մնացել։ Ո՞ւմ եք փրկում։ Ո՞ւմ եք փրկում։ Ես ձեզ խնդրեցի։ Հարգելի հեռուստադիտող, ինչպես տեսնում եք, փրկարարները այս պահին փորձում են կոտրելու միջոցով բացել խորհրդակցությունների դահլիճի դուռը, որպեսզի քաղաքացիական պայմանագիր խմբակցության ավականու անդամները կարողանան իմպիչմենթի գործընթաց սկսել և հերացնել Արկադի Թամազյանին համայնքապետի պաշտոնից, ահա դուռը բացեցին։ Նկարել է, նկարել է։